Քոչարյանին։ Քոչարյանին։ Մեր երկրում ամեն ինչն է շատ լավ փոխվել, դեպի ասեմ մշակույթն է շատ զարգացել հիմա։ Եվ կուզենայինք, որ այդպես էլ միշտ շարունակվեր։ Քոչարյանին ենք տալիս մեր ձայները։ Ես էլ Քոչարյան։ Շատ լավ մարդ է։ Ռոբերտ Քոչարյան։ Երեխաներիս կրթության ժամանակն է եղել, շատ գոհ եմ եղել։ Բոլորն էլ ստացել են իրենց կրթությունը։ Ճիշտ է, վճարովի, բայց ինչ որտեղ բավականին հաջող։ Ռոբերտ Քոչարյան։ Ռոբերտ Քոչարյան։ Շատ փոփոխություններ եմ տեսել, որովհետև ինքը լիովին կարելի ասել փոխել է Երևանը, ընդհանուր Հայաստանը։ Քոչարյան։ Ռոբերտ Քոչարյանին։ Դուք։ Ես նույնպես Ռոբերտ Քոչարյանին։ Դե բոլոր դրական փոփոխություններն էլ հիմնականում իրա կառավարման տարիներին են եղել։ Առաջինը աշխատավարձների բարձրացում, կենսաթոշակների բարձրացում։ Ռոբերտ Քոչարյան։ Ամբողջ օրը մեր մասին ամատացում եւ աշխարհ շրջումա, որ ամբողջ հայությանը հարգի հայերի եւ մենք հարգենք իրար եւ գտնենք իրար եւ գտնենք ով որտեղ է ապրում եւ ոնց են ապրում։ Շատ գոհ ենք իրանից։ Ռոբերտ Քոչարյան։ Ռոբերտ Քոչարյան։ Ռոբերտ Քոչարյան։ Քոչարյանին։ Ռոբերտ Քոչարյանին։ Դե նրա կառավարման 10 տարիների ընթացքում էական փոփոխությունը նրանում էր կանոնում, որ երկիրը մի քիչ ավելի սկսեց առաջ գնալ, ավելի շատ զարգացավ։ Այսինքն դուրս եկավ են ճգնաժամային վիճակից։ Այդքան է։ Քոչարյանին։ Քոչարյանին։ Կուզեմ Ռոբերտ Քոչարյանին։ Ռոբերտ Քոչարյանին։ Կարծիքով ինքը շատ ամուր քաղաքական գործիչ է, շատ ամուր կամքի դեր։ Ու շատ փոփոխություններ, թե կրթության բնագավառում, թե մշակույթի շատ փոփոխություններ կան։ Ռոբերտ Քոչարյանին։ Ռոբերտ Քոչարյանին։ Ռոբերտ Քոչարյանին։ Ռոբերտ Քոչարյանը։ Քոչարյանին։ Մեծ փոփոխություններ եմ տեսել։ Իսկ Լևոն Պետրոսյանի օրերին շատ վատ օրեր են անցկացրել։ Ռոբերտ Քոչարյանին։ Քոչարյան։ Մեծ սիրով Քոչարյանին։ Ամեն դեպքում ես այս տարիքին նկատել եմ իր կողմից այնքան գաղափարապես, ասենք իր զարգացվածության տեսակետով։ Դրա համար ես հարգում եմ իրեն։ Ռոբերտ Քոչարյանին։ Շատ լավ էր։ Ռոբերտ Քոչարյանին։ Ռոբերտ Քոչարյանին։ Դու։ Ռոբերտ Քոչարյանին։ Հենց մեկը քաղաքի լուսավորությունը արդեն Էրիկա է, իսկ Լևոնի ժամանակ մութ տարիները ոչ մեկ չի մոռանա հաստատ։ Միաձայն Քոչարյանին։ Ռոբերտ Քոչարյանին։ Ռոբերտ Քոչարյանին։ Ռոբերտ Քոչարյանին։ Դու։ Ես էլ նույնպես։ Ռոբերտ Քոչարյան։ Ռոբերտ Քոչարյան։ Ավելի շատ հավանում Ռոբերտ Քոչարյանին։ Ռոբերտ Քոչարյան։ Քոչարյանի։ Հենց Իրանից սա ամեն ինչ լավ է։ Հաստատ Ռոբերտ Քոչարյանը։ Ասում 10 տարվա մեջ շատ տոնտի փոփոխություն է ելել ու նորմալ։ Ռոբերտ Քոչարյանին։ Դա շատ դրական փոփոխություններ են եղել ինձ թվում է։ Ինչ որ մենք հիմա տեսնում ենք, բոլորը ավելի զարգացումներ են ապրել, թե կրթական համակարգում, բարեփոխումներ կան, հաստատ ամեն ինչը զգացվում է, նույնիսկ եթե արտերկրից գալիս են, զգում են այդ փոփոխություններից, թե ամենալավ գնահատականը հենց այնա, ինչ որ նրանք ասում են։ Քոչարյանին։ Ռոբերտ Քոչարյանին։ Դե Քոչարյանի ժամանակ ես ճիշտ Հայաստանում չեմ եղել, բայց լսել եմ, որ ավելի լավ է եղել։ Ռոբերտ Քոչարյանին։ Քոչարյանին։ Ռոբերտ Քոչարյանին։ Ես շնորհակալ փոփոխություն տեսա ինքս, քաղաքը զարգացավ, գեղեցկացավ,